25 տարվա ընդմիջումից հետո բարեկարգ և կանաչապատ այգի ունեն նաև Թալին քաղաքի բնակիչները։ World Vision միջազգային բարեգործական կազմակերպության և Թալինի քաղաքապետարանի համատեղ աջակցությամբ Թալինցի դպրոցականների այգի ունենալու երազանքն իրականություն է։ Այսօր նրանք մեծ ոգևորությամբ և տպավորություններով լի վայելում էին իրենց զբոս այգին։ Այգին բաց երեխաների ժամանցից ես կարծում եմ այլ գործառույթ նաև ունի գործառույթ կենցաղավարության, կենցաղի նոր աստիճանի, նոր որակի, նոր մշակույթ է ձևավորվում մարդկանց մոտ, ընտանիքով երեխաների հետ այգի գալ, ժամանակ անցկացնել։ Ոգևորված էին նաև ծնողները, և նրանք հաճույքով ընդգծեցին զբոսայգու կարևորության փաստը։ Այգու բարեկարգման աշխատանքին մասնակցել են նաև կամավորները։ Երկու տարի ապրելով այստեղ զգում եմ, որ առաջխաղացումը արդեն մեծ է, իսկ սա երեխաների համար, այս փոքրիկների համար շատ մեծ կարևորություն ունի։ Բեմ հասկացողությունը, որոնք նրանք կունենան կիրթ պահվածք, կունենան իրատեսություն, լավատեսություն։ Եվ Թալինը իրոք կբարգավաճի սրանով շատ մեծ։ Թալինի քաղաքապետ Սարգիս Արամյանն ասում է, որ World Vision ընկերության հետ համագործակցությունն այսքանով չի ավարտվելու, դեռ միասին նոր ծրագրեր են իրականացնելու երեխաների համար։ Կատարել ենք մեր մասնաբաժինը, մոտ 40%, World Vision-ը իր մասնաբաժինը 60%, և մենք ունեցանք այս հոյակապ այգին։ Մենք World Vision-ի կազմակերպության հետ ունենք էլի ծրագրեր, և կադարված, և կադարվելիք, և ընթացքի մեջ գտնվող։ World Vision-ը Հայաստանում երեխաներին աջակցում է և առողջապահության և կրթության ոլորտում։ Մենք փորձեցինք մի փոքրիկ անկյուն ստեղծել Թալին քաղաքում, որը կլինի երեխաների համար շատ կարևոր տեղ, որտեղ նրանք կհավաքվեն խաղալու։ Փոքրիկներն էլ խոստացան, որ մաքուր են պահելու այգին, բայց չմոռացան պայման դնել. քաղաքում այսպիսի գեղեցիկ բուրակների թիվը պիտի շատանա։ Անժելա Պետրոսյան, Վահրամ Ազատրյան, Երկիրն այսօրի համար, Արակածուտ, Թալին։